Պարոն Ամստերդամը շատ էմոցիոնալ, միշտ հայտնի է իր էմոցիոնալ ելույթներով։ Կարծում եմ, որ Դուք չտարակուսեցիք, երբ լսեցիք, որ նա դե յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու համար դա տարակուսելի է, բայց մենք էլ հասկանում ենք, որ դա իր հիմնական նպատակը բանի հետ կապված է իշխանության։ Բայց չեք կարծում, որ հասարակության հետ մի քիչ շատ եք բարդ լեզվով խոսում, մեր ձևով կգրոյենք Հայաստանի վրա, ինչու պարզ չեք խոսում, որ հանրությունն իմանա ինչ նկատում։ Մեր ձևով 6 տառ է կամ 7, դրանից պարզ լեզու։ Բովանդակությունը մեր ձևովի մինչև հիմա պարզ չի, պարոն Կարապետյան։ Մենք մի քանի անգամ ասել ենք, ամեն մեկը, յուրաքանչյուր մարդ ունի իր ձևը։ Դուք ասում եք հայավարի, ձեր հոր եղբոր տղան ասում է ազատության սլոգանը։ Այո, ամեն մարդ, հենց դա է հիմքը, ամեն մարդ ունի իր պատկերացումը, իր ձևը։ Ձեր ձևը ո՞րն է, Նարեկ ջան։ Բարդ հարցեր տալը մարդկանց։ Ասել եք մեր ձևով իշխան, բայց եթե մյուս թույլ գործընկերները ուզեն, բայց մի խոչընդոտեք, ներողություն, հարցը չէ։ Պարոն Կարապետյան, դուք որ ասում եք յուրաքանչյուր ոք ինքը, հա, բան անի, հասկանա մեր ձևով ինչ։ Չէ, իր համար ինքն է որոշում իր ձևը, դասախոսի համար իր ձևը մի բան է, ուսուցիչ Սամվել Կարապետյան, ներողություն, Սամվել Կարապետյան։ Չեմ կարծում, որ պարոն Ամստերդամի ձևը, չգիտեմ, օդանավերով գրոհելն է, Ամստերդամի ձևը հիմնականում դա իրավական։ Լավ, ինչ նկատի ուներ Ամստերդամը, ինչ նկատի ուներ։ Իշխող ԶԼՄ-ները հրապարակել էին, որ